Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը իրավացի ա, ժողովուրդ ջան, եթե այս երկրում մարդը ցանկանում ա ապրել լավ, ապա պետք է շարժվել կրթության ճանապարհով, բայց եկեք հասկանանք, կրթությունը ինչ ա իրանից ներկայացնում։ Նախ եկեք հասկանանք մի բան, ժողովուրդ ջան, եթե բոլորը ձգտեն դառնան հարուստ, ամեն ինչ ունենան, ապա պետությունը այդպես չի լինի, եկեք միասին հասկանանք։ Օրինակ, տեսեք, Հայաստանի Հանրապետությունում լավ գյուղատնտեսություն ունենալու համար ի՞նչ ա պետք, որպեսզի այդ տվյալ անձնավորությունը ունենա բոլոր գիտելիքները ճիշտ կառավարել իր տնտեսությունը։ Կենդանու հետ ճիշտ վարվելու ձևը, հողի հետ ճիշտ վարվելու ձևը, սա գալիս է ամեն ինչ կրթությունից։ Այսինքն, ժողովուրդ ջան, պետք ա մարդը ճիշտ կրթվի, ճիշտ սովորի, որ դառնա մասնագետ յուրաքանչյուր տեղում։ Լինի լավ վարսավիր, պետք ա ունենա լավ կրթություն, այսինքն սովորի իր վարսահարդարությունը։ Լավ վարորդը, ժողովուրդ ջան, պետք ա լավ վարել իմանա, որպեսզի կարողանա աշխատել տաքսի, այսպես ասած, պետք ա իմանա լավ ճանապարհները, պետք ա, այո, ունենա կրթություն, այո, ժողովուրդ ջան, յուրաքանչյուր մասնագիտության ու յուրաքանչյուր աշխատանքի մեջ, եթե ցանկանում ես, որ ունենաս լավ ու կայուն աշխատավարձ, պետք ա ունենաս լավ կրթություն։ Օրինակ, հեռու չգնանք, ես իմ վրա, ժողովուրդ ջան, օրինակը բերեմ, ես իմ վրա այդ կրթության պակասը զգում եմ ու հասկանում եմ, որ եթե ես ունենայի լավ կրթություն, չնայած երբեք էլ ուշ չի, ժողովուրդ ջան, 23 տարեկան եմ ես, հաստատ ես կարող եմ ունենալ լավ կրթություն, նորմալ մասնագիտություն ու աշխատել նորմալ ու կայուն։ Նույնն է բոլորը, ժողովուրդ ջան, կապ չունի տարիքը, մարդ կա 40-ն անց ասում ա, ես էլ ինչ պետք ա, չէ, տենց չի լինում։ Դու 40-ն անց ես, դու կարող ես սովորել լավ արհեստ, ունենալ նորմալ կրթություն։ Դարին համահունչ պետք ա շարժվենք, ժողովուրդ ջան, յուրաքանչյուր մասնագիտության մեջ պետք ա ունենաս լավ կրթություն։ Եթե ուղղակի գնաս սովորելու, այն որ ասում են զուբրիտ անելու համար, ապա դա երբեք ապագա չի բերում։ Այլևս այդ դարը չի, հիմա պետք ա դու սովորես, քո առաջարկները ներկայացնես, շարժվես առաջ։ Դժվար ա, շատերի հիմա հարմար չի, բայց փաստը մնում ա փաստ, ժողովուրդ ջան, լավ ապրելու համար պետք ա ունենաս կրթություն։ Ու եկեք մի հատ ֆիքսենք մի բան, լավ ապրել չի նշանակում լինել հարուստ միլիարդատեր, ոչ, ժողովուրդ ջան, օրինակ եվրոպական երկրներում ու առհասարակ արտասահմանում լավ ապրել գիտեք ինչ ա նշանակում։ Կարողանաս ապահովել քո ընտանիքին, ինքդ քեզ, յուրաքանչյուր նորմալ բաներից, ինչից օգտվում ա մարդը, կարողանաս դու էլ օգտվես, սա իմ կարծիքով հենց դա է նորմալ ապրելը։ Ժողովուրդ ջան, դժվար ա եղնելու, շատերի համար ա դժվար նախ եւ առաջ հոգեբանորեն, բայց վստահ եմ, որ Հայաստանը շատ ա հզորանա։ Ու այո, ժողովուրդ ջան, կրթվելը ամոթ չի։ Այսքանը, սիրելի հայրենակիցներ ջան, Նիկոլ վարչապետ։